Հունվարի 24-ին արտակարգ դեպք է տեղի ունեցել Երևանում մի քանի ժամից ավելի։ Իսակովի պողոտայում ձին և քուրակը անօգնական վիճակում են հայտնվել։ Ձիուն և քուրակին առաջին օգնության են հասել դարբնոցի աշխատակիցները, նրանց տեղափոխել են անվտանգ վայր։ Հունվարի 24-ի ժամին իդրության հանրապետության ամբողջ տարածքում ձյուն է տեղում, կամ փակ ու դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Փակ են Արագածոտնի մարզում Ամբերդ բարձրլեռնային օդերևութաբանական կայանից դեպի Ամբերդ ամրոց ու Քարիլիչ տանող ճանապարհները, Վարդենյանց լեռնանցքը եւ M2-ից դեպի Ջերմուկ տանող ճանապարհը։ Ստեփանավանի Դիլիջանի ոլորանները, Ջերմուկի Խաչմերուկից Սարավան Զանգեր կոչվող հատվածը, Վանաձոր Դիլիջան Սյունիք յուղից դեպի Տաթև ավտոճանապարհները փակ են գցորդի չօբերնատարների համար։ Դիլիջանի ոլորանները Սյունիքի մարզ Աշոտսկի տարածաշրջանի M4-ից Վան տան ճանապարհները դժվարանցանելի են բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Վարդենյանց լեռնանցքում Մեղրուսար կոչվող հատվածում Երևան-Մեղրի ճանապարհին, Ջերմուկ տանող ճանապարհին բուք է։ Սաստիկ բուքի պատճառով Ջերմուկի Խաչմերուկից մինչև Գորայք ճանապարհը փակ է։ Լարսն էլ փակ է բեռնատարների համար։ Հունվարի 24-ին արտակարգ դեպք է տեղի ունեցել Երևանում։ Ժամը 8:40-ի սահմանում Աբովյան-Սայատնովա Խաչմերուկում հսկայական ծառն անսպասելի կոտրվել ու ընկել է երթևեկող մեքենաների վրա, վնասելով 3 մեքենա։ Միջադեպը տեղի ունեցել լուսացույցի կարմիր լույսի տակ մեքենաների արգելակման պահին։ Նախնական տեղեկություններով տուժածներ չկան։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի ունեցել խորհրդակցություն, որի ընթացքում ներկայացվել է հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի հաշվետվությունը։ Անդրադառնալով վերականգնվող էլեկտրաէներգիայի թեմային, Նիկոլ Փաշինյանը ընդգծել է, որ այն Հայաստանում բավականին լավ զարգանում է եւ հավելել. «Մեզ պետք են գործածության ռազմավարական պայմանագրեր։ Խնդիրը հետեւյալն է. մենք արտադրում ենք էլեկտրաէներգիա. Ինչ անենք այդ էլեկտրաէներգիան կուտակենք, այդ կուտակումն ինչպես ասվեց, այսօրվա տեխնոլոգիաներով շատ թանկ է. Այս տրամաբանությամբ ավելի արդյունավետ կլինի արտադրել էլեկտրաէներգիա»։ Հանել այդ էլեկտրաէներգիան կուտակել դրանից ստացվող միջոցը եւ այդ միջոցը ըստ անհրաժեշտության հետագայում գործածել սեփական կարիքները հոգալու համար։ Բաքվում պահող Արցախի պաշտոնյաների լուսանկարները հատվածական են եւ չեն կարող հերքել Բաքվի խոշտանգումներն ու վատ վերաբերմունքը։ Այս մասին ասել է միջազգային եւ համեմատական իրավունքի կենտրոնի նախագահ Սիրանուշ Սահակյանը, անդրադառնալով ադրբեջանական սոցցանցերում վերջերս տարածվող Արցախի ռազմաքաղաքական պաշտոնյաների լուսանկարների բեմադրված լինելուն։ Սահակյանն ընդգծել է, որ լուսանկարները չեն արտացոլում Բաքվի բանդերի իրական պայմանները։ Միացյալ Նահանգները զգուշացրել է Իրանի ինչ անել գործողություններ, որոնք կարող են սրել ներկայիս ճգնաժամը մերձավոր արևելքում։ Այս մասին հայտարարել է ԱՄՆ պետքարտուղարի քաղաքացիական անվտանգության ժողովրդավարության և մարդու իրավունքների հարցերի տեղակալ Ուզրազեյան, ելույթ ունենալով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդու մերձավոր արևելքում տիրող վիճակի վերաբերյալ բաց բանավեճում։ Միացյալ Նահանգները բազմիցս զգուշացրել է Իրանին և նրա դրած ուժերին, որ չօգտվեն պահից հարձակումներ իրականացնելու համար, որոնք սպառնում են ավելի լայն հակամարտություն հրահրել։ Ասել է արտաքին գերատեսչության Պաշտոնյան, մենք դատապարտում ենք Իրանի հարձակումների Իրաքում և Պակիստանում գտնվող տարածքների վրա։ Ռուսաստանի Դաշնության մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը հայտարարել է, որ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին ցանկանում է նմանվել Պուտինին, որպեսզի ամբողջ ժողովուրդն աջակցի նրան, բայց նրա մոտ դա չի ստացվի, գրում է ՌԻԱ Նովոստին։ Զելենսկին կրկին փորձում է բացարձակապես գերիշխող աջակցություն ստանալ, նա իսկապես ցանկանում է նմանվել, օրինակ, նախագահ Պուտինին, որպեսզի ամբողջ ժողովուրդն աջակցի նրան, բայց չի ստացվում, ասել է Պեսկովը։ Միացյալ Նահանգներն ու Մեծ Բրիտանիան, որոշելով հարվածել Եմենում Հութիների թիրախներին, թույլ են տվել ռազմավարական սխալ, ինչն էլ հանգեցրել է տարածաշրջանում հակամարտությունն ընդլայնելու ռիսկին, հայտարարել է Իրանի արտգործնախարար Հոսեյն Ամիր Աբդուլահյանը, ելույթ ունենալով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում մերձավոր արևելքի հարցով բաց բանավեճում։ Նախարարն ասել է, որ իրենք հավատում են, որ ծովային անվտանգությունը կարևոր է համաշխարհային առևտրի համար։ Ուկրաինայի պատերազմը զինամթերքի պայքար է նախազգուշացրել ՆԱՏՕ-ի ղեկավար Յենս Ստոլտենբերգը, քանի որ Դաշինքը 1.1 միլիարդ եվրոյի գործարք է կնքել իր անդամների համար ավելի շատ զինամթերք գնելու նպատակով։ Զինամթերքի արտադրության ավելացումը բացարձակ անհրաժեշտություն է, որպեսզի մենք կարողանանք շարունակել աջակցել Ուկրաինային, հայտարարել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը։ ԱՄՆ նախագահի թեկնածու նախկին նախագահ Դոնալդ Թրամփը երկրորդ վստահ հաղթանակն է տարել։ Նյու Հեմփշիր նահանգում կայացած ներկուսակցական ընտրություններում Դոնալդ Թրամփը ստացել է ավելի քան 54% քվե։ Չինաստանն ու Ադրբեջանը ծրագրում են ընդլայնել առևտրային գործածությունը, նրանք նախատեսում են մի շարք նախագծեր իրականացնել տարբեր ոլորտներում։ Այս մասին լրատվամիջոցների փոխանցմամբ լրագրողներին ասել է Ադրբեջանում Չինաստանի դեսպանը։ Նրա խոսքով երկկողմ գործածությունն առևտրի եւ այլ ոլորտներում էլ ավելի կընդլայնվի։ Մինն ընդգծել է Մետաքսի ճանապարհի դերը երկու երկրների հարաբերությունների զարգացման գործում։
Մոնղոլիայի մեր քաղաք Ուլանբատորում 60 տոննայանոց գազատար մեքենա է պայթել։ Արտակարգ դեպքի կադրերը հրապարակվել է Telegram-ի անալիքում։ Հզոր պայթյունից հետո շուկան հրդեհվել է, կրակի մեջ են հայտնվել նաև մի քանի մեքենաներ։ Նախնական տվյալներով ողբերգությանը զոհ է գնացել ավելի քան 20 մարդ։ Կառավարության նիստում հայտարարվեց, որ ամուրսարը շահագործել ցանկացող Լիդիան Արմենիան ընկերությունը պարտավորվել է նաև Հայաստանի Հանրապետության կառավարությանը նվիրատվությամբ տրամադրել ընկերության կանոնադրական կապիտալի 12.5% բաժնետոմսերը։ Բաժնետոմսերի 12.5%-ը պետք է անցնի Հայաստանի Հանրապետության կառավարությանը, այսինքն Հայաստանի Հանրապետության ժողովրդին։ Փաստաբան եւ իրավապաշտպան բնապահպան Նազելի Վարդանյանի ձևակերպմամբ Լիդիան Արմենյանն իրավունք չունի նվիրաբերել ամուսարի բաժնետոմսերը, այն պարզ պատճառով, որ չունի այդ բաժնետոմսերը։ Նախ Լիդիանը բաժնետոմսեր չունի, հարցը, թե ումից ենք մենք բաժնետոմսեր ստանում, մնում է անհասկանալի։ Նազելի Վարդանյանը հայտնել է, որ Լիդիան Արմենիայի բաժնետոմսերի 100%-ը պատկանում է օֆշորային գոտում գրանցված Լիդիան Ինտերնեշնալին։ Օնտարիոյի դատարանի որոշման հիման վրա, սակայն Լիդիան Ինտերնեշնալը սնանկ է ճանաչվել, բայց չի լուծարվել, այլ վերակազմավորվել եւ բոլոր ակտիվները փոխանցել են 3 ֆինանսական եւ վարկային կազմակերպությունների, որոնցից Լիդիանը վարկերը վերցրել։ Այժմ այս 3 կորպորացիաների փոխարեն բաժնետոմսերը գտնվում են 2 Օսիսկո եւ Օրիոն կազմակերպությունների ձեռքում։ Հիմա, եթե ինչ-որ մեկը բաժնետոմսեր է տալիս, դա կարող է անել միայն սեփականատերը։ Սեփականատերը վերանշված 2 կազմակերպություններն են։ Լիդիան Արմենյան իրավունք չունի բաժնետոմսեր նվիրաբերել այն պարզ պատճառով, որ չունի այդ բաժնետոմսերից որևէ մեկը։ Փաստաբան իրավապաշտպանի ձևակերպմամբ, եթե աուդիտ անցկացվի, կստացվի, որ ընկերությունն ավելի շատ պարտքեր ունի, քան ակտիվներ։ Հայաստանի կառավարությունում ոչ ոք աուդիտ չի իրականացրել, ինչպես ենք մենք ինչ-որ բան ստանալու, եթե չգիտենք, թե ինչ պարտավորություններով է դա գալիս։ Խոսելով վնասի սպառնալիքների մասին, փաստաբանն ընդգծել է, որ թե տեղական, թե միջազգային փորձագետները միաբերան հայտարարում են, որ ռիսկերն անվերահսկելի են, իսկ ջրի աղտոտման դեպքում վնասը անդառնալի կլինի 500 տարի, եթե անգամ միլիարդներ ծախսվեն։ Հայաստանի ջրային պաշարների 80%-ը վտանգի տակ է։ 2020 թվականին կառավարությունը հաստատեց երեխա ունեցող ընտանիքների բնակարանային ապահովության պետական աջակցության 3 ծրագիր, որոնցից մեկի համաձայն պետությունը դրամական աջակցություն է ցուցաբերում հիպոթեքային վարկ մարող այն ընտանիքներին, որտեղ 2020 թվականի հուլիսի 1-ից հետո երեխա է ծնվել։ Քաղաքացին այս տարվա հունվարին երկրորդ երեխա ունենալուց հետո դիմել է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության տարածքային բաժին, օգտվելու պետական միանվագ աջակցության ծրագրից, սակայն նրան պատասխանել են, որ ծրագիրը 2023 թվականների համար է նախատեսված եղել, և այս պահին չեն կարող ասել կշարունակվի, թե ոչ։ Զրուցակցի խոսքով, իրենց հարմար կարևոր էր ծրագրի շահառու լինելը, քանի որ ըստ ծրագրի 500 000 դրամ պետք է ուղղվեր հիպոթեքի մայր գումարի կրճատմանը։ Ասացին, որ հետևեք կառավարության նիստերին, ընթացքում արդեն որոշում կլինի, շարունակվում է այդ ծրագիրը, թե ընդհատում են, այսինքն իրենք էլ չեն կարող ասել կշարունակվի, թե ընդհատում կլինի, թե լրացումներ կկատարեն, չգիտեմ։ Բնականաբար հայտնվել ենք անորոշ վիճակում, մենք տեղյակել չէինք, որ այդ ծրագիրը ժամանակավոր է, այդ որոշումը ժամանակավոր է կայացրած։ Ես հետո մտել եմ կառավարության էջ, որոշում եմ կարդացել, նույնիսկ նախարարությունից մեզ չեն ասել, որ այդ որոշումը 20-ից 23 թվականներին է վերաբերվում։ Մեր այն դիտարկմանը, որ գուցե իրազեկումը պատշաճ չի կատարվել, քանի որ քաղաքացիների մոտ տպավորություն է ստեղծվել, որ ծրագիրը մշտական է, նախարարությունից պատասխանեցին, որ իրենց պաշտոնական կայք էջում մշտապես թարմացվել է ծրագրերի մասին տեղեկությունը։ Այս պահին հստակ ոչինչ չենք կարող ասել, քննարկման փուլում է և մոտ օրերս կհստակեցվի ծրագիրը շարունակվելու է թե ոչ, կարծում եմ 7-ից 10 օրվա ընթացքում պարզ կլինի։ Քաղաքացու խոսքով, այս աջակցությունը կարևոր է ցանկացած ընտանիքի համար, քանի որ երեխա ունենալուց հետո այն կարող է փոքրինչ թեթևացնել սոցիալական հոգսը։ Պետությունն էլ այդպիսով կարող է անուղակիորեն նպաստել մեր երկրում ժողովրդագրական աճին։ Ասում է, պետք է շարունակել այս ծրագիրը, հատկապես հաշվի առնելով, որ 2025 թվականից դադարեցվելու է եկամտահարկի վերադարձի ծրագիրը։ Հայաստան են բերվում օտար աղբյուրներում պահպանվող հայկական կինոժառանգության եզակի նմուշներ, գեղարվեստական, վավերագրական և անիմացիոն շուրջ 33 անուն ֆիլմ, այդ թվում Բեկնազարյանի «Երկրորդ քարավան», Ատամանովի «Շունն ու կատուն», Փարաջանովի «Խոստովանություն» և «Նրանգույնը» ֆիլմի վերջնական մոնտաժից դուրս բերված կադրեր։ Ֆիլմերը թվայնացվում և վերականգնվում են Ռուսաստանի Գոսֆիլմա ֆոնդի արխիվներից։ Մենք ոչ թե բերում ենք ժապավենները ֆիլմերի, մենք
Բերում ենք իրենց թվային տարբերակներ։ Ֆիլմը ունի նեգատիվ ժապավեն եւ պոզիտիվ ժապավեն։ Նեգատիվ իրա ելանյութն է, այսինքն հենց այն ժապավենն է, որով նկարահանվել է ֆիլմը։ Եվ այդ դա լինում է մեկ օրինակ։ Դրանք պահվում են շատ անգամ Գոսֆիլմաֆոնդը։ Պատկերացնում եք 1935 թվական, եւ Բեկնազարյանը, ասենք, նույն կադր, նույն էպիզոդը մի հատ նույն դերասաններով նկարահանում է հայերեն լեզվով, եւ նույնը նկարահանում է ռուսերեն լեզվով։ Մենք կարողացանք Ռուսաստանին պատվիրել եւ սկանավորել Պեպոն այդ ռուսերեն տարբերակ ամբողջովին։ Ֆիլմերի վերականգնման աշխատանքների համար կատարվել է հետազոտական աշխատանք, համագործակցելով Ռուսաստանի Գոսֆիլմաֆոնդի, Ռուսաստանի պետական կինոֆոտոփաստաթղթերի արխիվի, Հայաստանի ազգային արխիվի, Եղիշե Չարենցի անվան գրականության և արվեստի թանգարանի, Փարաջանովի թանգարանի հետ, պարզելու թե որ հաստատությունում ինչ ելանյութ է պահվում, կատարվել է ելանյութերի վերլուծություն, որակական գնահատում և ընտրություն։ Արդեն իսկ վերականգնվել է նաև Դմիտրի Քեսայանցի 90-ականներին նկարահանած «Աղետ» ֆիլմը։ Ինքը բավականին վատ վիճակում էր, 90-ականներին էր նկարահանել դիման։ Շատ լավ վերականգնել ենք այդ ֆիլմը եւ այս տարի անպայման մենք կանենք մեծ պրեմիերա Հայաստանում, որ մեր հանդիսատեսին ցույց տանք այդ ֆիլմը, երևի թե չեն էլ տեսել։ Երկրաշարժի այդ աղետի մասին է։ Հայաստանի ազգային կինոկենտրոնը լրջորեն զբաղվում է հայ ֆիլմի ֆոնդերի թվայնացման աշխատանքներով, ոչ միայն թվայնացնում, այլև համալրվում է պետական կինոարխիվը։ Առաջիկայում ևս սպասվում են նոր ֆիլմերի համալրումներ։ Հայտնի են դարձել Օսկարի 96-րդ մրցանակաբաշխության հավակնորդները, ինչպես եւ սպասում էր Քրիստոֆեր Նոլանի Օպենհեյմերը լավ արդյունք է ցուցաբերել ստանալով 13 անվանակարգ։ Հաջորդը Աղքատները ֆանտաստիկ ֆիլմն է Էմա Սթոունի մասնակցությամբ, որը ստացել է 11 անվանակարգ։ Իսկ Մարտին Սկորսեզեի Ծաղկի լուսնի մարդասպանները դրամա ստացել է 10 անվանակարգ։ Ամառային Բարբի բլոկբասթերը ստացել է 8 անվանակարգ։ Օսկար մրցանակաբաշխությունը տեղի կունենա մարտի 10-ին։